փորձենք մոտիվացնել եւ ուղղել տնտեսական զարգացման փուն եւ մեր ընդդիմադիր գործընկերները փոխանակ հովանդակային քննարկումներ իրականացնեն, գալիս են ու երևի չասեմ այդ բառը, բայց ուզում եի կռալ բառը օգտագործել, եթե դրանով են զբաղվում, ինձ այլ բան չի մնում, քան բնորոշել են, ինչ որ ես տեսնում եմ եւ լսում եմ, ընդամենը դա է տեղի ունեցել։ Պարոն Արաքելյան, այսօր 82 կողմ եղավ, հա, կառավարության ծրագիրն, այսինքն բարգավաճն ու լուսավորը դեմ քվեարկեցին, հետո ասացին, որ գրանցման հետ կապված խնդիր կա, այսինքն ձեր 88 պատգամավորներ կա եղել եւ միաձայն կողմ եք քվեարկել։ Սա արդյոք վիճահարույց կամ չեք համարում այն, որ միաձայն այսպես կառավարության ծրագիրը ձեր խմբակցության կողմից ընդունելը շատ են գնահատում, օրինակ այդքան էլ ճիշտ չէ, մասնավորապես նկատի ունեմ, որ օրենսդիր մարմինը դարձել է կառավարության ծրագիրը կամ կառավարության այս կամ այն նախագծի դակողը եւ որը վեճեվով չի առանձնանում կամ չի քննադատում այն վիճահարույց կետերը, դրույթները, որոնք կամ խնդիրները, որոնք առկա են։ Ես ուզում եմ ձեր ուշադրությունը ավելի այն հանգամանքի վրա, որ մենք այսօր չենք քննարկում որևէ օրինագիծ, որևէ որոշում։ Մենք այսօր քննարկում ենք եւս 3 օրերը կառավարության ծրագիրը։ Դա հիմնարար հաստատություն է, որով վստահության քվե է տրվում կառավարությանը եւ կառավարության ղեկավարին, անձամբ վարչապետին, առաջիկա 5 տարիներին գործելու համար մանդատ է տրվում խորհրդարանի կողմից։ Չի կարող այնպես պատահել, քաղաքագիտորեն դա պարզապես անգրագիտություն է, չի կարող այնպես պատահել, որ որևէ կառավարության հենարան հանդիսացող քաղաքական ուժը, կառավարող խմբակցությունը անվստահություն հայտնի այդ կառավարության ներկայացած ծրագրին։ Դա աբսուրդ է։ Պարոն Արաքելյան, առհասարակ կարծիքներ եմ, չէ՞, որովհետև իմ կարծիքով դա այնքան պարզ է, որ նույնիսկ քննարկման ենթակա էլ չէ։ Պարոն Արաքելյան, Էդմոն Մարուկյանը նաև ասաց, որ այն փաստը, որ Նիկոլ Փաշինյանին 5 րոպեն 1 ծափահարում էին դահլիճում, Հյուսիսային Կորեան էր հիշեցնում, առաջնորդին էին այնտեղ 5 րոպեն 1 ծափահարում, նաև ասաց, որ Մանուշակ Մանկապարտեզն է շատ բաներ իրեն հիշեցրել, դուք ինչ կասեք այս առնչությամբ, ինչու էին ծափահարում։ Ես նորից ծանոթ չեմ այդ հայտարարություններին, ձեզանից եմ լսում, բայց եթե նման հայտարարություններ արել պարոն Մարուկյանը ամենայն հարգանքով, ես նրան նախ կոչ կանեի իր ռետորական կարողությունները զարգացնել են աստիճան, որպեսզի իրեն իր խոսքից հետո էլ այո ծափահարություններ չեն, ի դեպ կաշկանդված չեն, կարող է այդպիսի բանը տեղի ունենալ։ Պարոն Փաշինյանը այս դալիճուն չի, որ դրսևորել է իր ռետորական կարողությունները, այլ բազմա 100 հազարանոց մեր քաղաքացիների առաջ բազմիցս է դա արել, եւ այսօրվա եթե ուշադրություն դարձրեցիք առաջին օրվա ծրագրային ելույթից հետո, մենք չենք ծափարել, մենք ծափարել ենք միայն այսօր եւ ոչ թե 5 րոպեն 1 պարբերականությամբ, այլ ամբողջական ելույթը լսելուց եւ ինչու՞ չէ, նաեւ ոգեշնչվելուց հետո, որպես մարդ, որպես քաղաքացի, ինձ համար այդ ելույթը բավականին տպավորիչ էր, ես ուղղակի չէի կարող չծափարել այդ ելույթին։ Պարոն Արաքելյան, ով մնաց սիրո եւ համերաշխության մթնոլորտը, որի մասին այդքան խոսում էր ձեր քաղաքական ուժը, այսօր արդեն միմյանց մեղադրում եք սպառնալու մեջ, եւ ըստ այս քննարկումների ստացվում է, որ իմ քայլը խմբակցությունը, ինչպես որակում են նաեւ ընդդիմադիրները, տոտալ չի հանդուրժում ընդդիմությանը եւ չի հանդուրժում այլակարծություն, որովհետեւ ձեր ընդդիմադիրների ցանկացած ելույթից հետո ձեր պատգամավորները իրենց պարտքն էին համարում պաշտպանել վարչապետին կամ կառավարության որևէ կազմին, փոխարենը խոսեին կառավարության ծրագրի շատ լավ դրույթների մասին։ Մենք հենց կառավարության ծրագրի դրույթներից էլ խոսել ենք, թե ես, թե իմ գործընկերները։ Մթնոլորտի մասին։ Խնդիրը եղել է մեթոդաբանության մասին, թե մենք ինչպես ենք վերաբերվում այդ կառավարության ծրագրի գնահատման։ Մենք որ դիրքերից, որ կողմից ենք մոտենում, ինչպես ենք գնահատում։ Այդ չափելիությունը, որոշակյությունը, թվերը, վերահսկելությունը, թիրախների արկայությունը, հստակությունը, մենք ո՞նց ենք դրան վերաբերվում։ Շատ առողջ, շատ լավ քննարկում է եղել, եւ եթե ընդամենը իմ տպավորությունը ստացած մեր հարգարժան գործընկերների ելույթներից դուք այսպես եք ձևակերպում, ես ձեր ձևակերպումների հետ համաձայն չեմ։ Ես որևէ մեկին չեմ սպառնացել, որևէ մեկի հանդեպ անհանդուրժողականություն չեմ դրսևորել, սա քաղաքական հարթակ է, քաղաքական ամբիոն է, ինչու են քաղաքական ելույթներ, կարող են լինել նաև սուր ելույթներ, եւ դա ներկայացնել որպես այ հասեք մեզ հալածում են, սա պարզապես ես չգիտեմ ինչ անուն դնեմ սա։ Դա տեղի չի ունեցել։ Այս քննարկումը եղել է ուղիղ եթերի ռեժիմով, եւ մեր հանրության միստվար հատված հետեւել է դրանց։
Որտեղ են այդ սպառնալիքները, ցույց տվեք։ Իսկ նորմալ է համարում, որ վարչապետը ազգային ժողովի ամբիոնից իրենց խմբակցության պատգամով Սփյուռքի Գրիգորյանի նկատմամբ այդպես արտահայտվեց Էդմոն Մարուկյանի որակմամբ, բնորոշմամբ, եւ մենք պարզապես փոխանցում ենք նրա բարերը, դա վիրավորանք էլ ինչ է նշանակում կնոջը ծաղրելը, եւ նրա բարերով ինչա հիմա մենք էլ ձեր պատգամավոր կին պատգամավորներին սկսենք ծաղրել նրանց ամենասած ինտերցենքեն։ Երբ որ վարչապետը խոսում էր, որ Լենինի ժամանակվա այդ համեմատության հետ կապված է, երբ որ ասած ավել պահպանվել եք, հիմա դա այդ Մարուկյանի գնահատմամբ ծաղրանք էր կնոջ նկատմամբ, եւ ասում են, որ ինչ է մենք էլ ձեր կին պատգամավորների ամենասած հետեւից կնենք սկսենք ծաղրել, ուր կհասնի։ Իմ գնահատմամբ հումորի տեսակետից, գիտեք, հումորի զգացողությունը յուրաքանչյուրի մոտ անհատական է եւ շատ սուբյեկտիվ։ Իմ անձնական տեսակետից շատ հաջողված կատակ է եղել։ Եթե Տիկին Գրիգորյանը դա ընդունել է ինչ-որ այլ կերպ և վիրավորական է համարել, կարծում եմ հնարությունը կար նաև մասին արտահայտվելու անձամբ, և պարոն վարչապետը կարծում եմ չէր խորշի կամ մեզանից յուրաքանչյուրը մոտենալ ներողություն խնդրել հարթել միջադեպում։ Այսինքն սովորական կատակը, որը նաև դահլիճում շատ նորմալ առողջ ընդունվել է, ես չեմ կարծում, թե հնարավոր է մեկնաբանել որպես վիրավորական։ Եթե ասում եմ, եթե այդպես է եղել, գուցե բարձրաձայնել Տիկին Գրիգորյան։